Տերը օրհնի, թանկագիններ, Տերը իրականում ներկայաս վայրում։ Այսօր իրական ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Գիտեք, ինչն է մեծամասն, որ մարդիկ կորցնում են իրականում իրանց ընթացքի մեջ, որ հաճախակի մոռանում են, թե ով են իրանք, լավ, երբ որ մոռանում են, թե ով են իրանք, ինչ որ բան սկսում է հակառակ աշխատել, լավ, հենց մենք մոռանում ենք, թե ով ենք մենք, մեր ամեն ինչը սկսում է հակառակ աշխատել, մենք պետք է իրականում սրա հետ հաշվի նստենք, ու այսօրվա իմ թեման հենց այդպես է, ով ես դու։ Մենք միշտ լսում ենք ով է Հիսուսը, բայց դրա մասին էլ կասեմ, բայց այսօր իմ հարցը ուղղված է յուրաքանչյուրի, ովքեր ստեղ կաք, ով ես դու, ով ես դու։ Մի քանի օր առաջ ես մի տեղ խմբակի մի հատ փոքր աղջնակ կար այդ տանը, մեկ էլ ասեցի, «Վայ, ես սիրուն աղջնակա, քո անուն ինչպես է»։ Ինքը անուն ազգանունով պատասխանեց։ Ու երբ որ այդ փոքր երեխան երևի մի 5 տարեկան երեխա էր, անուն ազգանով պատասխանեց։ Յո, օսիս գեղեցիկ պատասխանեցիր։ Դու լավ իմանում ես, հա, ով ես դու։ Հա, ինքը անուն ազգանունը, հələ դեռ չգիտի, ինքը մենակ գիտի իր պատկանելությունը, որ այս ինչ մարդկանց երեխան է ու ինքը այդ ազգով էլ ներկայացավ։ Ու այնքան սիրուն ներկայացած, ասես գրագետ, հստակ, շատ sense համարցակ, առանց կմկմալու, առանց շփոթվելու, ու ես ասի ինչ լավ է, որ այս փոքրիկը, հələ ոչ մեկ, ոչ երկու, արդեն գիտի ինքը ով է։ Լավ, շատ լավ է։ Բայց որ մեծանանք, մենք պետք է իմանանք, ով ես դու, ով ես դու։ Դու քեզ պետք է այս հարցը տաս, ով ես դու։ Ով ես դու։ Մեկ անգամ ինձ այդպես հարց տվեցին, երբ որ գնում էի միսիոներության ճանապարհին, պատկերացրեք, ոստիկանը ինձ ասեց, ով ես դու։ Ես էլ ասի, ես Կարենն եմ։ Ու ինքը պասպորտ տվեց, ասեց, ձեզ բարի ճանապարհ։ Էլ շատ չխորացավ։ Մուսուլման մարդ էր։ Ու հասկացա, որ հոգևոր աշխարհում ինչ որ բան կատարվեց։ Ինչու, որովհետև մենք պետք է լավ իմանանք ով ենք մենք։ Երբ որ մենք չենք իմանում ով ենք մենք մեզի պահում ենք ոչ պատշաճ ձևով։ Ու այդ ժամանակ մենք ինչ ասես մեզի կարանք թույլ տանք, որովհետև երբ որ մոռանում ես ով ես դու գնում ես ծուղակը։ Թանկագիներ, Տերը շատ հետաքրքրված այս վայրում, որ ես ու դու սրա հետ հաշվի նստենք։ Ինչու, որովհետև մենք պետք է էսի քննարկենք այսօր կամ իրար հետ լսենք այսօրվա խոսքը այս հերանեկարով, թե Հիսուսը ինչպես ներկայացավ, որովհետև մեզանց յուրաքանչյուրս Հիսուսին ենք ներկայացնում։ Եթե մենք Հիսուսին ենք ներկայացնում, պետք է հաշվի նստենք ով էր ինքը, որ հասկանանք նաև ով ենք մենք։ Երբ որ մենք հաշվի չենք նստում ով է Հիսուսը մեր համար, մենք մեր ով լինելը չենք գործածում իր նշանակության համաձայն, որովհետև մենք արդեն աշխատում ենք, ապրում ենք մեր ձևով, մեր համար օրինակ ենք ստեղծում, մեր հետաքրքրություններն ենք ստեղծում, մեր աշխարհն ենք ստեղծում, մենք ենք դառնում, մենք Աստված ենք դառնում մեր աշխարհում ու ապրում ենք մեզ համար, վերջի վերջո վնասվում ենք մեզ համար նաև, բայց այդ վնասով շատ վնաս ենք տալիս մեր շուրջը գտնվողներին էլ։ Տերը ուզում է, որ այսօր շատ հստակ հասկանանք մեր առաքելությունը, թանկագիներ, երբ որ մեր առաքելությունը բացվում է այս խոսքերի մեջ ով ես դու, լավ, մի օր մի հրեշտակ եկել էր մի մարդու կնոջ մոտ ու այդ հրեշտակը այնքան լավ բաներ խոսած այդ կնոջ հետ, այդ կինը որ եկել էր մարդուն պատմել էր, որ հրեշտակ եմ տեսել, բանման, այս մարդն էլ ասում է, ոնց հրեշտակ ես տեսել։ Դե որ էդի ասուցա թող վաղը ես էլ եմ գալու այդ հանդիպմանը, թող ինքը գա։ Ու այդ հրեշտակ գալիս է մեկ էլ էս մարդը թեկում ասում է, ով ես դու, որ եկել ես իմ կնոջ հետ խոսալու։ Ինչ իրավունք ունես գաս իմ կնոջ հետ խոսալ, ով ես դու։ Ու ինքը ասեց, ես Աստծո զորավորն եմ ու բացում է հրեշտակը։ Ու պատկերացնում ես, այդ ժամանակ ինքը մի անգամ բացում է ու հանձնվում է։ Հենց դու իմանաս ով ես դու։ Մարդիկ կբացվեն քեզ համար։ Բայց երբ որ դու չգիտես ով ես դու ամեն ինչ ուզում ես անես, որ մարդիկ քո կողմը դառնան, բայց մարդիկ չեն դառնա քո կողքը։ Ես այսօր որ ուզում եմ, որ մենք հասկանանք, ինչ է Տերը ուզում եկեղեցու համար։ Տերը ուզում է, որ շատ լավ եկեղեցին հասկանա ով է ինքը։ Եթե հասկացած, այս աշխարհը կբացվի մեզ համար։ Որտեղ մենք հաճախակի ապրում ենք ոչ թե այն լույսի ներքո, թե ով ենք մենք իր մեջ։ Մենք ապրում ենք այն լույսի ներքո իմ անձը։ Ին մարդու իրականությամբ ենք ապրում։ Դրա համար մի հատ թեթև կպնում են մեզ։ Մենք վիրավորվում ենք, նեղվում ենք, հիասթափվում ենք, խոցվում ենք, գնում ենք, թաքնվում ենք, չենք ուզում երևանք։ Բայց այսպես չպետք է լինի։ Դու պետք է լավ իմանաս ով ես դու։ Դու պետք է անցնես ամեն մարդկային այդ մարդկային արգելքը ու մտնես քո իրականության մեջ, ինչպես Աստծո որդու։ Եկեք ուշադրություն դարձնենք։ Գիտեք, Հիսուսը լավ գիտեր, թե ով է ինքը։ Նա գիտեր եւ նա գիտի ով է ինքը մինչեւ հիմա։
Նա երբեք չի կորցնում իր ով լինելը, ինչու որովհետև դրանից է կախված իմ ու քո շարժը, իմ ու քո արթնությունը, իմ ու քո ակտիվությունը։ Երբ որ մենք մոռանում ենք ով ենք, մենք пассив մարդիկ ենք դառնում, բայց երբ որ մենք սկսում ենք բացահայտել ով ենք, մենք դառնում ենք լույս բերողներ, որովհետև շատ սիրունա չի հնչում։ Դու ես աշխարհի լույսն ես։ Օ, ինչ գեղեցիկ արտահայտություն է։ Ես ես աշխարհի լույսն եմ, ու իրականում չենք ապրում այդ իրականությամբ։ Այսպես չպետք է լինի եկեղեցին։ Եկեղեցին, երբ որ գիտակցի ով է ինքը սկսելու այդ նշանակությամբ գործել։ Գիտեք, ինքան շաբլոնային է դառել, որ մենք կարանք ասենք, ես աշխարհի լույսն եմ, բայց լույսի պես չպահեմ։ Ես աշխարհի աղն եմ, բայց այդ աղի պես չպահեմ։ Գեղեցիկ խոսքեր, անձը շոյեց, ես գնացի ինձ համար։ Այսպես չպետք է լինի։ Դու պետք է հասկանաս ինչ է Տերը ուզում քեզ համար։ Երբ որ հասկացար ով ես դու, բաներ են սկսելու փոխվել։ Հիսուսը մեկ օր այդ բանը բարձրաձայնում է շատ ուժեղ ձևով։ Եկեք ուշադրություն դարձնենք մի քանի բաներ, որ Հիսուսը ասում է եւ դրան համապատասխան ակնկալիք ունի ինձ ու քեզանից։ Ինչ ակնկալիք ունի Հիսուսը։ Հիսուսը ներկայացավ այս աշխարհի մեջ հետեւյալ խոսքերով։ Ասեց Հիսուսը կրկին խոսում է ժողովրդի հետ, Հովհաննեսի 8:12-ում գրված այսպես. Կրկին խոսեց ժողովրդի հետ եւ ասեց. Ես եմ աշխարհի լույսը։ Հիսուսը ասում է ներկայանում ժողովրդին. Ես եմ աշխարհի լույսը։ 8:12-ն է։ Ով իմ հետևից է գալիս, խավարի միջով չի քայլում, այլ կենթանի կյանքի լույսն է ընդունում իր ներսում։ Երբ որ Հիսուս այս բանը ասեց, ես եմ այս աշխարհի լույսը։ Այս խոսքը իր գիտեք ինչի մասին է խոսում, այն ֆունկցիայի մասին է խոսում, ոնց որ ինքը ներկայանում է։ Երբ որ լույսը նշանակում է ֆունկցիա ունի։ Երբ որ լույսը ուրեմն ֆունկցիա ունի։ Եթե լույս եմ, բայց ֆունկցիա չկա, ուրեմն ես լույս չեմ։ Դա իմ համար շաբլոնի պես է։ Ուղղակի խոսքը գիտեմ, բայց ֆունկցիա չունեմ։ Այդ դեպքում ես գործանող չեմ։ Ես լույս ունեմ, բայց լույս չեմ տալու ոչ մեկին։ Լսում եք, լույսը ֆունկցիա է։ Երբ որ Հիսուսը իր այդ անունները բացում է, ասում է ես ով եմ, նա ֆունկցիաներն է բացում, ու այդ ակնկալիք ունի ամեն մի իրան հավատացողից։ Երբ որ Հիսուս ասում է ես լույս եմ, նշանակում է այդ լույսը պետք է իր ֆունկցիան անի։ Երբ որ արևը այսօր հելելա, ով է, ասել, ախ Տեր ջան, ես ինչ լավ արև այսօր։ Ով է մոռացել դա ասի։ Ասեք անպայման։ Որովհետև հենց ասում եք ինչ որ լավ բան է տեղի ունենում, բայց հենց չեք ասում ամպերը գալիս են փակում են, ասում ես ինչ մռայլ եղանակ է։ Մի անգամից գոհությունը փոխվում է տրտունջի։ Ավելի լավ չի գոհություն անես, որ եթե ամպերն էլ խառնում են, դու արդեն գոհություն արել ես, տրտունջի չի վերածվի։ Դուք պետք է էսի վերցնեք, շատ կարևոր է այս բանը։ Լավ, եկեք շարունակենք։ Հիմա նայեք, երբ որ Հիսուս այս բանը բարձրաձայնում է, ներկայանում է, որ ինքը այս աշխարհի լույսն է, նա սա ակնկալում է իր ամեն հավատացողից, որ մենք էլ նույն կերպ պետք է լինենք։ Եթե ես ու դու չհասկանանք, որ մենք այս աշխարհի մեջ լույս ենք, որտեղ Հիսուս հենց այդպես էլ արտահայտվում է մեր մասին, ուզում եմ լսենք, թե Հիսուսը ինչ է ասում մեր մասին։ Մատթեոս 5:14-16 խոսքերում ասենց ասում. Դուք աշխարհի լույսն եք։ Երբ որ ասում է դուք աշխարհի լույսն եք, նշանակում է դուք ֆունկցիա ունեք անելու։ Եթե այս ֆունկցիան դուք չեք անում, դուք այդ լույսի հետ չեք աշխատում։ Դուք նշանակում է ձեզ համար ապրում եք ուղակի։ Սա կորցնում է ամբողջ իմաստն ու հետաքրքրությունը մեր փրկության։ Լսում եք։ Երբ որ ինքը ասում է դուք այս աշխարհի լույսն եք, ոնց որ ինքը ասում է ես լույս եմ այս աշխարհի համար, նա դրանով բացում է ինչ արեց Հիսուս այս աշխարհում։ Նա եկավ խավարի մեջ նստողներին փրկեց, ճիշտ է։ Հիմա ինչ պետք է մենք անենք, եթե մեր մասին ասում դուք այս աշխարհի լույսն եք, որովհետև եթե մեկը իմ հետ գործ ունի, ինքը չի կարա իր ձևով ապրի։ Ինքը պետք է հասկանա իր ֆունկցիան։ Եթե դու չհասկացար ով ես դու, ուրեմն քո ֆունկցիան գործի չի դրվելու։ Եթե գործի չդրվավ, նշանակում է դու ապրում ես ուղակի ապրելու համար ու կորելու ես գնալու ես։ Կոպիտ խոսք եմ ասում։ Որտեվ խոսքն է այդպես ասում։ Միտեղ զրույց էինք անում, լավ միտքեր հաղորդեց, այտենց կիսվում էինք, որովհետև բացատրում էի 666-ի մասին։ Ասեց, միտեղ լսեցի այսպիսի խոսք, ասում առաջի 6-ը խոսում է մարդու մասին, երկրորդ 6-ը խոսում է մեղավոր մարդու մասին, երրորդ 6-ը խոսում է դժոխք գնացող մարդու մասին,
Ու էդի օրերից մի օր կնիքի պես կդրվի են մարդկանց վրա, ովքեր մերժելու են Աստծուն։ Հիմա մենք պետք է հասկանանք, մենք խավարի մեջ մնանք, թե մեր ֆունկցիան իրականացնենք ինչպես լույսի որդիներ։ Մենք լույս ենք այս աշխարհում։ Հիսուսը ինչ իր մասին ասում, նկատի ունի դրա ֆունկցիան նաև ինձ եւ քեզ համար։ Եթե ես ու դու այդ լույսի հետ չենք աշխատում, նշանակում է մենք ընկնում ենք ծուղակը։ Ուրեմն, եկեք ուշադրություն դարձնենք այստեղ։ Ինչ ասում Հիսուսը մեր մասին։ Նա ասում է՝ դուք աշխարհի լույսն եք։ Մի քաղաք, որ կենում է սարի վրա, կարող չէ թաքնվել։ Դու հիմա ձեռքդ դիրքով վրա ասա՝ ես կանչված չեմ թաքնվելու համար։ Ես կանչված չեմ իմ աշխարհի համար։ Ես կանչված չեմ իմ համար ապրելու համար։ Ես չեմ թաքնվում, որտեվ ես լույս եմ այս աշխարհի համար։ Պատկերացնում եք, էսի շատ կարևոր է։ Երբ որ այս բանը բարձրացնում է Հիսուսը, հետո շարունակում ասում է՝ ճրագը չեն վառում եւ դնում գրվանի տակ, այլ ճրագակալի վրա, եւ նա լույս կտա ամենին, ասա ամենին, որ տան մեջ է։ Այդ նշանակում է սկսած քո տնից ու վերածված բոլոր տները, որտեղ դու կարաս օրերից մի օր մուտք գործես։ Եթե այս սկզբունքով դու չես ապրում, դու ավելի շատ թշնամի ես դառնալու, քան թե բարեկամ։ Եթե դու քո տան մեջ լույս չես, անընդհատ տրտնջացող, նեղացող, կծող, վնասող մարդ ես, դու ուրեմն քո ֆունկցիան չես հասկացել։ Դու չես հասկացել ով ես դու քո տան մեջ։ Դու քո տան մեջ լույս տվող կառույց ես, որտեղ առաջի բանը մենք տեսնում ենք, որ ասում է լույսը պետքա տան մեջ ամենին լուսավորի։ Քո ամբողջ սերունդը կախված է այդ լույսից, որ քո մեջ է։ Եթե դու այդ լույսը չարձակես, բաց ես թողում ինչ-որ մի բան, ուրեմն չես հասկացել քո ֆունկցիան, չես հասկացել քո անելիքը։ Գիտեք, այս կարճաժամկետ ժամանակով, որ կյանքով շատ մի տարվեք։ Մենք այս աշխարհում ենք, բայց պետք չի շատ տարվենք այս կարճաժամկետով։ Մենք պետք է հասկանանք, որ այս կարճաժամկետի մեջ մենք առաքելություն ունենք, ու Հիսուսը շատ հստակորեն ասում է՝ ով ես դու լույս ես։ Գիտեք, ես մի քանի բան սկսեցի նայել լույսի մասին, մեկ էլ ձայնի մասին։ Ուրեմն լույսի արագությունը ասում են, որ 290,792 կիլոմետր վարկյան։ Այդպիսի արագությամբ շարժվում է լույսի արագությունը։ Ձայնի արագությունը օդի մեջ 20 աշճան ջերմաշճանի ներքո, պատկերացեք, արագությունը հասնում է մոտարապես 343 մետր վարկյան, ու էդի բազմապատկում ենք մոտարապես 5 անգամ 1450 մետր վարկյանը 4-5 անգամ բազմապատկած, էդի մի հատ մեծ թիվ է դառնում, էդ էլ ձայնի արագությունն է։ Ուրեմն երբ որ լույսի արագությունը հասնում է ինչ-որ մեկին, որտեղ լույսի արագության մասին է խոսում։ Ես ուզում եմ, որ դուք ձեր ֆունկցիայի մասին, դուք պետք է ամենաշտապ օգնությունը լինեք այս աշխարհի համար։ Որտեղ լույսը ինքը շատ արագ շարժվող բան է։ Եթե ես ու դու չհասկանանք ով ենք մենք կդանդաղենք մեր process-ի մեջ, մենք դանդաղում ենք պատճառներից մեկը այնա, որ մենք չենք հասկանում մեր ով լինելը։ Լույսը շատ արագ շարժվող համակարգ է, բայց այդ լույսը իր հետ նաև ձայն է բերում, ճիշտ է։ Ո՞վ է տեսեք կայծակ։ Իսկ ո՞վ է տեսեն ձենը, որ կայծակից գալիս է։ Նայեք, երբ որ կայծակը խփում է, դու շատ արագ այդ լույսը տեսնում ես։ Մեկ էլ դնում ես հաշվում ես 1, 2, 3, 4 ու մեկ էլ ձայնի ազդեցությունն ես լսում։ Ինչից ես դու ավելի շատ վախենում։ Ձայնի ազդեցությունից։ Որտեղ ձայնի ազդեցությունը ինքը ֆիզիկական դաշտում ներգործությունն է կոչվում։ Իսկ լույսը նա երևույթ է, որ վերցրեց ուշադրությունը։ Նա շատ արագ շարժվող համակարգ է։ Ու Աստված իրաններին այդպես ասում։ Գիտեք, հետաքրքիր բան, այս որ ուսումնասիրում ես, sense հետաքրքիր բան բացվավ։ Օրինակ մենք ունենք Սաղմոս 23-ը, 29, կներեք։ 29-ում գրված է 7 անգամ, թե Աստծո ձայնը ինչ ազդեցություն է բերում։ 7 անգամ շեշտադրված է։ Երբ որ դու հանկարծ sense գոռում ես մեկի վրա, չէ՞, ասենք օրինակ երեխու վրա, գոռում ես։ Այդ ձայնը երեխու մեջ ազդեցություն է բերում։ Ոչ լավ ազդեցություն, ոչ կենարար ազդեցություն, նա վնասակար ազդեցություն է բերում։ Ինչու, որտեղ ձայնը ինքը ազդեցություն բերող համակարգ է այս աշխարհի մեջ։
Իսկ լույսը ինքը ուշադրություն գրավող համակարգ է այս աշխարհի մեջ։ Հիսուսը ասում է դրա մասին։ Ու եկեք ուշադրություն դարձնենք, որ լույսը ինքը չի ճանաչում սահմաններ, այսինքն ինքը կարա շարժվի ամեն ձևի, բայց ձայնի համար պետք է նյութական աշխարհ։ Դրա համար Աստված ստեղծեց երկիրը, որտեղ իր լույսը ինքը սահմաններ չի ճանաչում, նա հոգու շարժի մասին ավելի շատ խոսում, բայց գիտեք, նրա ձայնը, որպեսզի հնչեր, նրան պետք էր ֆիզիկական աշխարհը, նյութական աշխարհը, մարդը ընկալող համակարգով, որ ինքը ընկալեր Աստծո ձայնի այդ ներգործող, արարող կարողությունը։ Որովհետև այդ ազդեցությունը ձայնի միջոցով այս աշխարհի մեջ կատարվում, որովհետև Աստված որ ասեց թող լինի լույս, այդ լույսը կայծակնային արագությամբ շարժներ եւ Աստծո ձայնի այդ ուժգնությունն էր, որ արարչությունն էր ակտիվացնում։ Իսկ դրա մեջ Սուրբ Հոգին կենթանացնում է։ Ես ինչի համար մեզ բանը sense բացում ձեզ համար։ Մի նպատակով, որ մենք մեր ով լինելու հետ հաշվի նստենք։ Ով ես դու։ Ով ես դու։ Արդյոք գիտես ով ես դու։ Արդյոք գիտես ինչի համար ես ապրում։ Ով ես դու։ Դու պետք է եղանակ փոխող մարդ դառնաս։ Քո ով լինելը որոշում է այս պատմության էջերը, քո ով լինելուց է կախված, եղանակը փոխվի քո տան մեջ թե չէ։ Դու ես որոշելու, ինչի, որովհետև եթե դու հասկացար ով ես դու, ապա դու լույս կբերես քո տան մեջ ու ամեն խավարը կցվրվի։ Ինչքան ենք մենք խոսում մեր տներում եղած խավարի մասին։ Ինչքան ենք մենք խոսում մեր վախերի ու ցավերի մասին։ Դուք պատկերացեք, մենք ավելի շատ խոսում ենք մեր իրականության մասին եւ ոչ թե ճշմարտության մասին, թե ով ենք մենք։ Ինչի համար ենք։ Գիտեք, ինչի մասին որ խոսում ես, դա սկսում է քո կյանքի վրա տիրապետել։ Երբ որ դու անդադ խոսում ես քո խնդրի մասին, ինքը սկսում է տիրապետել քո վրա։ Եթե ինքը տիրապետում է, դու դրանից դուրս չես կարող գաս։ Դու պետք է խոսես այդ լույսը, քո ով լինելը որոշում է շատ բան այս աշխարհում։ Ուրեմն, լույսը հոգու աշխարհի մասին ավելի շատ, հայտնության մասին ավելի շատ, իսկ ձայնը ազդեցության, արարչության, նա առանց նյութականի չի կարող գործի, դրա համար մենք ունենք այս նյութական աշխարհը, որպեսզի նրա ձայնի ներգործությունը ճաշակենք մեր կյանքերի վրա Հիսուսի զորավոր անունով։ Նայեք, մյուս կարևոր բանը, որ Հիսուսը ասում է, իր մասին թե ով է ինքը։ Ես զուգահեռներ եմ ուզում տանեմ, որ դուք տեսնեք, ձեր ով լինելու հետ դուք պետք է հաշվի նստեք, ոչ թե ձեր կարողությունների կամ ձեր հին մարդու հասկացողությունների հետ։ Նայեք ինչ ասում Հիսուսը։ Հիսուսը շատ պարզ ասեց. Ես եմ կյանքի հացը, ինձ մոտ կարող եկողը չի սովածանալու եւ ինձ հավատացող երբեք չի ծարավելու։ Ինչ հաց ես դու ուտում։ Հիմա խնդրում եմ երբեք չեք հիմա ֆիզիկական դաշտ։ Ես ձեր ֆիզիկական հացի մասին չեմ խոսում։ Ինչ հաց ես ուտում։ Ինչ հաց ու գինի ես դու խմում։ Ինչ հաց ու գինի ես խմում։ Այս աշխարհի հացն ու գինի։ Դու դրան համապատասխան ես դառնալու։ Եթե դու երկնքի հացն ու գինին ես ուտում, դրան համապատասխան ես դառնալու։ Հիսուս ասում է, ես երկնքից եկած հացն եմ։ Ինչ հաց ես դու տալու քո շրջապատին։ Դու մեղքի հաց ես տալու, հոգսի հաց ես տալու, հիասթափության հաց ես տալու, քո վախերի հացն է, ինչ հաց ես դու տալու։ Հիսուս ասում է, ես երկնքից եկած հաց եմ։ Արդյոք գիտես ով ես դու։ Ինչ կոչում ունես, ինչի համար ես կանչված։ Տերը քեզ ասում է, որ դու պետք է իմ նման երկնքից եկած այդ հացի այդ կողմը բացես քո շուրջերը։ Դու հաց տվող մարդ պետք է լինես, ոչ թե մարդկանց սխալների մասին խոսացող, ոչ թե մարդկանց խնդիրների մասին խոսացող։ Դու հաց պետք է տաս, հենց այդ խնդիրների ներքո։ Եթե այդ խնդիրների ներքո դու հաց տվող մարդ ես, նշանակում է դու այս աշխարհի մարդկանցից չես տարբերվում։ Դու նույն ձևի բամբասող մարդ ես։ Դու նույն ձևի անշնորհքության հաց ես ուտում։ Դու նույն ձևի կռապաշտության հաց ես ուտում։ Դու նույն ձևի հիացմունքի հաց ես ուտում, ոնց որ այս աշխարհում մարդիկ։ Դու պետք է իմանաս դու երկնքից եկած հաց ես։ Ով ես դու, ինչ հաց ունես դու տալու ես աշխարհին։ Հիսուսը իր եկեղեցու սա է ակնկալում։ Մենք այս աշխարհի սովածներին պետք է հասնենք։ Որոշ տեղեր ֆիզիկական հացով հասնենք, բայց շատ տեղեր իրականում այդ հացի կարիքը կա, այդ հույսի հացի, այդ կյանք բերող հացի, որտեվ ամբաղ զամբաղ զրույցները այնքան շատ են արդեն հավատացյալների մեջ էլ, որ կյանքի հացը հետ է քաշվում։ Կյանքի հացը Հիսուսն է։ Իսկ երբ որ կյանքի հացը հետ է քաշվում, մենք ամեն ինչի բաց ենք,
ամեն լեղի կերակուրի համար ենք բաց, ամեն սխալ կերակուրների համար ենք բաց, ամեն վիրավորված կերակուրների համար ենք բաց, այնքան վիրավորված քարոզիչներ կան այսօր YouTube-ում։ Դուք պետք է զգուշ լինեք, ինչ հոգի եք բերում ձեր վրա։ Դուք պետք է զգուշ լինեք ում եք լսում։ Եթե քննադատությունով լցված մարդկանց եք լսում, նշանակում է դուք հաց եք ուտում քննադատության, ուն գնելու եք ծուղակը, բայց Հիսուսը երկնքից եկած հացն է։ Մենք այս հաղորդակցության հացից չպետք է կտրվենք։ Թանկագիններ, Հիսուս ասում է, ով ես դու։ Դու հաց տվող մարդ ես, դու կյանք տվող մարդ ես, դու թույն տվող մարդ ես, դու չարություն տվող մարդ ես, դու հաց տվող մարդ ես։ Ասա, ես հաց տվող մարդ եմ։ Ու ես իմ կոչումը չեմ ուզում փոխեմ։ Հիմա այդ հացի մեջ էլ մի քիչ ուրախություն ես դնում, вообще մարդիկ քլեն սաղ տեղ քո մասին կպատմեն։ Սիրելիներ, եկեք շարունակենք։ Ուզում եմ այս բանին ուշադրություն դարձնենք։ Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Հիսուս ասում է, շատ կոնկրետ, շատ հստակ։ Իր ասելուց շատ բան է։ Սրանք բոլորը, որ ճշմարտությունն է, ճանապարհը, կյանքը, ասում է, ոչ ոք չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Հիսուսը բարձրաձայնելով այս խոսքերը նորից ինչ է անում։ Ինքը մարդկանց ֆոկուսը փոխում է, որ դու ֆունկցիա ունես իրականացնելու։ Թանկագին, որովհետեւ բոլոր այս խոսքերը ֆունկցիա են։ Երբ որ ինքը ասում է ճշմարտություն, ինքը նշանակում է, որ պետք է ինչ-որ մեկին դու ազատես, որովհետև խոսքը ասում է, կճաշակես ճշմարտությունը, կճանաչես, նա քեզ ազատ կարձակի։ Եթե դու ճշմարտության խոսացող չես դառնում, դու մեխանիկորեն ճիշտ խոսացող ես դառնում։ Ինչքան ես դու ճշտի վրա մնացել։ Ախար էսա վիճակը, ճիշտ է էսա։ Սիրելիներ, խնդրում եմ, դադարեք ձեր ճշտի մասին խոսալ, դադարեք ձեր ճիշտը պաշտպանել։ Դուք պետք է թողեք ձեր ճիշտը, որ թույլ տաք այդ ճշմարտությունը գա ձեր մեջ, ձեր կյանքը փոխի, ձեր իրավիճակները փոխի, ձեր տները փոխի, մեր երկիրը փոխի։ Մենք պետք է թույլ տանք այս բանը։ Թանկագին Հիսուսը երբ որ ներկայանում է, նա ակնկալում է, որ իրան հավատացողները, հիմա պատկերացեք sense մի բան։ Հիսուս ասում է, ես կյանքն եմ, ճշմարտությունն եմ, ճանապարհն եմ։ Հիմա դու գալիս ես այս աշխարհ։ Եթե դու չես դառնում կյանք, ճշմարտություն եւ ճանապարհ ինչ որ մեկի համար Հիսուսին ներկայացնելով, ուրեմն բաց թողեցիր գնացքդ։ Քո ամեն մի ապրել ես երկրի վրա նպատակ ունի։ Ոչ թե դու քո համար ապրես, այլ այդ կյանքի ճշմարտության եւ այդ ճանապարհի օգնությունը բացես ինչ որ մեկի համար։ Որտեվ Հիսուսը այդպես ասում, ինքը ակնկալում է, որ դու այդպես պետք է լինես այս աշխարհում։ Ինչու, որտեվ Հիսուսը այդպես է եղել, իր եկեղեցին այդպես պետք է լինի։ Եթե եկեղեցին այդպես չի դառնում, նշանակում է եկեղեցին շատ շուտով դառնալու աշխարհիկ համակարգ։ Ամեն օտար բաներով կլծվի, բայց ոչ թե երկնքով։ Իսկ դա պետք չի իր եկեղեցուն։ Աստված իր եկեղեցու հետ գործ ունի։ Իր եկեղեցին իր ով լինելը պետք է հասկանա։ Ով ես դու։ Ով ես դու։ Դու պետք է իմանաս ով ես դու։ Գիտեք, Հիսուս շարունակում է հետաքրքիր բան ասում։ Նա ասում է, ես եմ հարությունը, կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի։ Ինչքան վախվորած քրիստոնյաների ենք տեսնում այսօր մեր շուրջը։ Ինչքան վախվորած, որ չեն կարողանում մահվան երեսին կանգնեն ու ասեն, ետինս գնա Հիսուսի անունով։ Գիտեք, վախվորած, այս մի ցավ եկա, վայ մեռնելու եմ, այս մի բանը, վայ մեռնելու եմ։ Թանկագիներ, դուք պետք է իմանաք ով եք դու, ում հետ գործ ունեք։ Եթե մենք ցես չելանք, մենք ո՞նց կարանք այս մեռած աշխարհին փրկենք։ Մենք կյանքի համար ենք կանչված, ոչ թե մեռած բաների համար։ Մեր ներսում կյանքի իրականությունն է։ Հիսուս ասում է, ով ես դու։ Դու պետք է իմանաս, ես ով եմ, որ հասկանաս ով ես դու։ Հիսուս ասում է, ես հարությունն եմ, կյանքն եմ, առանց ինձ ոչ մեկ չի կարող կյանք ունենա։ Ու դու այս գիտակցությամբ պետք է ապրես։ Այս գիտակցությունը չպետք է թողես վերջի վարիանտ, այսինքն վերջի պահին։ Կայն իմ համար ապրեմ ոնց ուզում եմ, հետո վերջի պահին թողեմ։ Այդ ձև էլ կստանաս։ Պետք չի տենց։ Ապրի այդ իրականությամբ։ Սա շատ կարևոր է, որովհետև այդ իրականությունն է մեկին օգնելու։ Հիմա պատկերացեք, որ Աստված մեզի ասում է, դուք լույս եք այս աշխարհի մեջ։ Նա ասում է, որ ես հաց եմ այս աշխարհի մեջ։ Նշանակում է ինքը մեզի ասես ոնց որ սենց հասկացողություն գցի, ասում է, տղես, դուստերս, դու պետք է հաց լնես այս աշխարհի մեջ։ Դու մեկին պետք է հաց բերես։ Դու մեկին հաց պետք է տաս։ Իմ հացը պետք է տաս։ Իմ կյանքը պետք է տաս։ Իմ ճանապարհը պետք է տաս, իմ ճշմարտությունը պետք է տաս, իմ օգնությունը պետք է տաս։ Այ Հիսուսը, երբ որ ինքը ասում է, ով է ինքը ուզում է, որ ես ու դու։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ, Հիսուսը, երբ որ սրանց մասին խոսում էր, բոլոր մարդիկ ասում են, դու ում տեղ ես քեզի դրե։
Ասում է, Կարսեն ասում, դու հիմա ուզում ես ասես, որ դու Աստված ես, որովհետև ասում էր Աստծո որդի եմ։ Կամ ինքը ասում է, ինչ ես խոսում, դու երկնքից եկածած, ես ինչ անհեթեթ բաներ ես խոսում։ Այդտենց էլ հիմա քրիստոնյաներն են դառը, որ ապրում են մարմնավոր մակարդակում։ Արդեն չեն էլ հասկանում հոգևոր բաները։ Ավելի շատ սկսել են մարմնավոր ապրել։ Իսկ մարմնավոր քրիստոնյաները ամենաշատ վնասն են բերում Աստծո գործին։ Դրա համար այսօր Տերը ուզում է, որ դու սթափվես, ով ես դու։ Դու չես եկել Հիսուսին, որ եթե սովորական մարմնավոր կյանքով ապրես։ Դու պետք է ապրես Հիսուսի հետ։ Հիսուսի հետ պետք է ապրես։ Ոչ թե մարմնավոր, Հիսուսի հետ պետք է ապրես։ Որ ոչ թե վախվորած լինես, ոչ թե հիասթափված լինես, ոչ թե ամեն ստից բանից խոցվես, պարփակվես, այլ ընդհակառակը բացվես ու կյանք բերես։ Եթե Հիսուսը պարփակվեր ամեն մի անարգանքից, մենք այսօր ոչ մի բան չէինք ունենա։ Տերը ուզում է, որ եկեղեցին չպարփակվի իր մեջ։ Տերը ուզում է, որ հավատացյալները իրանց մեջ չպարփակվեն։ Այ իմ կոմֆորտը գտել եմ, իմ ձևը գտել եմ, իմ հավեսը գտել եմ, այնց շատ բան պետք չի։ Այսպես չի, թանկագիններ։ Մենք գործ ունենք, առաքելություն ունենք, ու Տերը ուզում է, որ դրա մեջ լինենք։ Տեսեք ինչ ասում Հիսուսը։ Հիսուսը նորից շարունակում է իր խոսքը, ինքը իր մասին հետևյալ խոսքն ասում. Ես եմ բարի հովիվը։ Հիսուս իր մասին ասում. Ես եմ բարի հովիվը։ Եթե մեկը ինձանով ներս մտնի կապրի, եւ կմտնի եւ դուրս կգա եւ արոտ կգտնի։ Դուք պատկերացեք, կներեք, դա արդեն դրան մասին էր։ Ասում է ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվը իր անձը դնում է իր հոտի համար, իր մարդկանց համար, իրեն պատկանող ժողովրդի համար։ Ու ինչ է սրա մեջ տեսնում։ Եթե Հիսուս ասում է ես եմ բարի հովիվը, ինչ է ինքը ուզում հասկացնի քեզ։ Ինչ է ուզում հասկացնի։ Կարաս ինչ-որ մեկին տիրություն անես, ոնց որ ես եմ տիրություն անում։ Էդ է ուզում հասկացնի ինձ ու քեզ։ Հասկանում եք, ինքը գլուխ գովալու երգ չի երգում մարդկանց առաջ։ Ինքը երբ որ ասում է ով է ինքը ցույց է տալի այդ ֆունկցիան, որը ակնկալում է քեզանից։ Որ դու իրան հավատացող մարդ ինչ-որ մեկին հոգ տանես, ինչ-որ մեկի համար հոգատարություն վերցնես, ազգերի համար, ժողովուրդների համար, մարդկանց համար, սկսած քո ընտանիքի անդամներ, ոչ թե խոսած քո ընտանիքի դեմ, այլ հոգ տանես, հովություն անես, քո հոգատարությունը բացես իրանց համար։ Սիրելի եկեղեցի, խնդրում եմ, դադարեք ձեր ընտանիքների դեմ խոսալ։ Դադարեք ուղակի, դադարեք։ Ոչ լավը, ոչ վատը մի խոսացեք, Տիրոջ բաները խոսացեք, որտեվ երբ որ լավ բաներն եք խոսում, որ չարժեն, դուք հպարտություն եք սերմանում, երբ որ վատ բաներն եք խոսում, որ իրանք չարժեն, դուք էլ սպանում եք, էլի կործանում եք, այսպես թե այնպես, ոչ լավը, ոչ վատը մի խոսացեք, Աստծո բաները խոսացեք, որ արժևորեք ձեր տները, ոչ թե պաշտպանեք ձեր տան ամփույթ, ընկած, արժեքազրկված վիճակները, մի պաշտպանեք մեղքը մենակ։ Բայց բացվեք իրանց փրկության համար, որտեվ ինչքան դուք պաշտպանեք մեղքը, այնքան իրանց կկործանեք։ Ինչքան դուք աղոթեք ու կանգնեք, Տիրոջ առաջ բերեք, այնքան իրանց կշահեք։ Պետք չի պաշտպանել սխալ վարքն ու բարքը մեր տների։ Նամանավան Տիրոջ տան նկատմամբ պետք չի պաշտպանել, որտեվ Հիսուս ասում է, ես բարի հովիվ եմ, ու ինքը դրանով ուզում է ինձ ու քեզ հասկացնի, կարաս մեկի համար այդ հոգատարություն վերցնես, կարաս մեկի համար կանգնես։ Ոնց որ ես եմ կանգնած, կարաս կանգնես, չէ որ ես ներկայանում եմ, իմ ֆունկցիան ինչով է պայմանավորված, որ գտնեմ, ապրեցնեմ, ուղղորդեմ, բերեմ լավ տեղ, կարաս այդ բան անես։ Տերը ուզում է այս բանը, թանկագիններ։ Դու պետք է իմանաս ով ես դու, ով ես դու, ով ես դու։ Հիսուսը ներկայանում նաև դուռ։ Դու մարդկանց համար փակ դուռ մի եղի, դու մեղքի համար փակ դուռ եղի, բայց մարդկանց համար բաց դուռ եղի Հիսուսի պես։ Հիսուս ուզում է, որ դու հասկանաս ով ես դու մի փակվի մարդկանց համար, դու բացվի մարդկանց համար, որ փրկություն գա, որ այդ մարդիկ փրկություն գտնեն, խաղաղություն գտնեն։ Ում տունը երբևիցե մեկը եկել ասել ինչ խաղաղություն կա ձեր տան մեջ։ Եթե դուռը բաց չլներ, մեկը չգար այդտեղ, ոնց կճաշակեր այդ խաղաղությունը։ Հասկանում եք, դուք մեղքի համար փակ դուռ եղեք, բայց մարդկանց համար բաց դուռ եղեք։ Դա է պատճառը, ինչի եկեղեցիներ կլծվե։ Սիրելի եկեղեցի, սիրելի Աստծո որդիներ ու դուսներ, մի փակվեք մարդկանց համար, բացվեք մարդկանց համար, ուղղակի բացվեք, թող ձեզանից յուրաքանչյուր այդ բաց դուռը դառնա, որ ձեր միջոցով եկեղեցին լցվի շատ փրկվածներով։ Աստված է մեկա փրկվածներին լցում, բայց դրա մեջ գործածելու է ինձ ու քեզ։ Եթե ինձ ու քեզ գործածի ու մենք այդ բաց դուռը լինենք հասկանալով ով ենք մենք,
ապա դու մասնակից կլնես այն ուրախությանը։ Գիտեք ամենազարմանալին որն է, որ ծառաները խառնվեցին հոր ուրախությանը, քիչ առաջ ասված խոսքի մեջ, բայց որդին չկարողացավ խառնվել այդ ուրախությանը։ Ծառաները այդ խնջույքի մեջ են ուրախանում են, մասնակից են, տանում, բերում են, սաղի հետ ուրախանում են, բայց որդին, որ պետք է առաջին ընդեղելները դրա մեջ չէր։ Ես կանչում եմ այդ որդիներին, որ չմնան այդ կրոնական դիվական ազդեցության մեջ։ Հիսուսի անունով։ Լսեք, եսի կարևոր է։ Եկեք շարունակենք։ Ինչի եմ այս բանը բարձրաձայնում, որովհետև այս տրանից կախված է, թե դուք դուրսը ոնց կներկայանաք։ Սրանց կախված է ում համար կներկայանաք։ Սրանց կախված է դուք ինչքան շատ մարդկանց փրկության պատճառ կդառնաք։ Սրանց կախված է թե դուք եկեղեցին լցնողներ կլնեք, թե չէ։ Սրանց կախված դուք Աստծո հետ եք շարժում, թե մենակ ձեզանով տարված եք, ձեր փառքն եք որոնում։ Սրանց կախված է, երբ որ հասկացար ով ես դու, բաներ են սկսում փոխվել, սիրելիներ, մեր ով լինելուց շատ բան է կախված։ Ես մի անգամ իմ ով լինելու հետ կապված մի փոքրիկ վկայություն ասեմ։ Պատկերացեք, ես զինվորության մեջ էի։ Զինվորության մեջ ինձ պետքա ասենք սերժանտ հասներ, սերժանտ պետքա տային։ Այդ պագոնը պետքա տային։ Ու այդ բանը, այդ պագոնը, ուսադիրը չտվեցին դենցել։ Բայց ամբողջ հաստի նայող ես էի։ Այդ ամբողջ զորամասը որ կար մեր, ես էի ասողը։ Ու Տերը գիտեք հետո ինձ ինչ հասկացրեց։ Ասեց կարե, դրանից չի կախված քո հեղինակությունը։ Շատերը դա ունեն, բայց վնասաբեր գործունեություն են անում։ Դու դա չունես, բայց դու կառուցողական գործողություն ես արել։ Դա ինձ բացատրություն էր տալի։ Ասում է, քո տիտղոսի հետևից մինգի։ Դու ֆունկցիան հասկացի։ Դու ֆունկցիան հասկացի։ Երբ որ դու տիտղոսիդ հետևից ընկար, դու սկսել ես փչացնել գործը։ Լուբոյի մասին եմ ասում։ Յուրաքանչյուրը պետք է հասկանաք, երբ որ դուք ձեր դիրքի մասին եք մտածում, դուք կորցնելու եք ամեն ինչ։ Բայց եթե դուք հասկացաք այն ֆունկցիան, որ այդ դիրքը բերում է իր հետ, Հիսուսը այդ է ուզում, որ եկեղեցին ընկալի։ Ես հավատացյալ չեմ դիրքով, ես ֆունկցիա ունեմ ինչպես հավատացյալ։ Ես պետք է կյանք փոխանցեմ, լույս փոխանցեմ, ես ֆունկցիա ունեմ։ Իմ դիրքը շատ բարձր է հոգևոր աշխարհում։ Բայց դա չի որոշում ֆունկցիան։ Իմ իր այդ հարաբերություն, ինչքանով ես կնույնանամ այդ ով լինելու հետ, ով եմ ես նրա մեջ։ Ինչ ինքը ուզում հասկացնի այսօր իր եկեղեցուն։ Գիտեք, եթե դու քո ով լինելը հասկացար, բան կփոխվի։ Հիսուսը հետաքրքիր ձևով միտեղ մի զրույցի ժամանակ այսպիսի արտահայտություն անում։ Ասում է, որտեղ իրան մեղադրում էին, որ ինչ որ մարդու բժշկելը, ինքը ասում է, առողջները բժշկի կարիք չունեն, հիվանդները բժշկի կարիք ունեն։ Փաստորեն մի հետաքրքրություններից մեկը մեր ով լինելու, մեկին բժշկելը, ինչ որ մի կոտրած սիրտ, ինչ որ մի կոտրած ընտանիք, ինչ որ մի կոտրած ազգատո, կոտրած սիրտ բժշկել, այսինքն մեր ով լինելը կապ ունի բժշկության այդ ֆունկցիայի հետ։ Եթե մենք հասկանանք այս բանը բանկ փոխվի, թանկագիններ, մենք չենք վախենա մեկի համար աղոթենք, մեկին օգնենք, մեկին հույս բերենք, մեկի համար այդ մնացեք այդ ֆունկցիայի մեջ։ Դուք ֆունկցիան պետքա բաց չթողեք։ Երբ որ մենք ֆունկցիան բաց ենք թողում, ընկնում ենք անարգանքների մեջ։ Մենք սկսում ենք մրցակցություն ակտիվացնել։ Մրցակցությունը ակտիվանում է գիտեք երբ։ Մրցակցությունը ակտիվանում է, երբ որ կենտրոնացած ես քո դիրքի վրա։ Բայց ֆունկցիան ակտիվանում է ու մրցակցությունը հետ է նահանջում, երբ որ դու կենտրոնացած ես քո ով լինելու վրա։ Ով ես դու, ով ես դու, ով ես դու։ Դուք պատկերացեք Հիսուս ասում է, ես բժիշկ եմ հիվանդների համար։ Ու ինքը ասում է, տղես, դուստրս, ուզում եմ հասկանաս քո կոչումը, այս այն ֆունկցիան է, որ ուզում եմ դու իրականացնես։ Ես էդի թողել եմ քեզ, մի վախեցի այս ֆունկցիան վերցնես, մի վախեցի դառնաս մեկի համար բժիշկ։ Մի վախեցի դառնաս մեկի համար այդ կոտրած սիրտ բժշկող մեկը, մնա այդ ալիքի վրա, սա պետքա շարժ բերի։ Մի տարվի քեզանով, տարվի ֆունկցիայով, ֆունկցիան շատ կարևոր է։ Մարդիկ հենց որ տարվում են իրանցով, ֆունկցիան արդեն օգտագործում են սխալ։ Շարունակություն եմ ուզում տեսնեք։ Հիսուսը մեկ օր կանգնավ այսպիսի բան ասեց, ասում է ես եկել եմ որ կորածին գտնեմ ու ապրեցնեմ։ Սա իմ ով լինելն է, ես փրկիչ եմ, ես գտնող ու ապրեցնող եմ։ Ու այս ֆունկցիան, որ ինքը ասում է ով է ինքը,
ինքը ասում է թե ով ես դու։ Ով ես դու։ Դու կորածին գտնող ու ապրեցնող ես։ Մի թողես ֆունկցիան, մի թողես կարևոր պահը, մի բաց թող քո ով լինելը։ Հետո Հիսուս շարունակում է մի հատ հետաքրքիր բան էլ ասում։ Ասում է որ Հովհաննես 14:27-ում, ասում է խաղաղություն եմ թողում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես է աշխարհը, որ երևույթի մասին է խոսում, ես իմ խաղաղություն եմ տալիս, որը կարճաժամկետ չի, դա երկարաժամկետ է։ Ինչ է դա նշանակում, թանկագիններ, որ Հիսուս ուզում է, որ դու լարվածություն բերող մարդ չլնես, դու խաղաղություն բերող մարդ լինես, դու խաղաղության մարդ լինես։ Գիտեք, երբ որ ֆունկցիայի վրա ես կենտրոնացած, դու խաղաղություն բերող մարդ ես լինելու։ Հենց դու ֆոկուսը փոխում ես ֆունկցիայից քո դիրքի վրա, դու լարվածություն բերող մարդ ես լինելու։ Հիսուսը երբեք ֆունկցիայից չշեղվեց։ Ինքը լավ գիտեր իր ով լինելը, բայց ինքը կենտրոնացած մնաց ֆունկցիայի վրա։ Դրա համար երբ որ ինքը ասում է ես եմ կյանքի հացը, ես եմ ճանապարհը, ես եմ երկնքից եկած այս ամենը, նա ինչ որ ասում էր, նա ֆունկցիայի մասին էր ասում։ Նա ասում էր ոչ թե իր տիտղոսների մասին, նա ասում էր իր ֆունկցիայի մասին։ Ու այդ ֆունկցիան ինչ որ ինքը ասել է, ուղիղ կապ ունի մեր յուրաքանչյուրիս հետ։ Ուղիղ կապ ունի։ Ուղիղ կապ ունի։ Մեր ով լինելը դրանից է կախված։ Մենք խաղաղության մարդիկ ենք, թե անհանգստության մարդիկ։ Մենք խառնաշփոթություն առաջացնող մարդիկ ենք, թե կառուցող մարդիկ ենք։ Մենք բարձրացնող մարդիկ ենք, թե գցող մարդիկ ենք։ Մենք հավաքող մարդիկ ենք, թե ցրող մարդիկ ենք։ Սա կախված է քո ով լինելուց։ Քո ով լինելը որոշում է, թե դու ինչ ծառայություն ես ակտիվացնելու եւ ինչ չափաբաժնով ես ակտիվացնելու։ Գիտեք, չափաբաժիններն էլ իրանց հատուկ հետաքրքրություն ունեն։ Աստված ուզում է, որ դու առաջին հասկանաս առատաձեռնությունը, նոր հետո հասկանաս չափաբաժինը։ Երբ որ հասկացար առատաձեռնության այս կոչումը, որ դու առատապես պետք է լինես ամեն ինչի մեջ, այն ժամանակ չափն էլ կորոշվի։ Քո առատությունը կախված է քո հոժարությունից, ուրախությունից։ Երբ որ մի բան անում ենք, մենք բավականությունը կորցրած, դա վնասաբեր ազդեցություն է բերում, որովհետև մենք հարկադրաբար ենք անում։ Իսկ որտեղ հարկադրաբար որևիցե մի ծառայություն արվում, եկեղեցի գալը լինի, մեկի էթալ պատմելը լինի, մեկին մի բարիք անելը հարկադրաբար է, թանկագիններ, մենք բավականություն չենք վերապրում։ Իսկ եթե բավականություն չենք վերապրում, նշանակում է մենք Աստծո հետ էլ չենք արել այդ ամեն ինչ որ արել ենք։ Այդ դեպքում գիտեք ինչ անում, շատ շուտով մենք թողում ենք մեր ծառայությունները, մենք էլ չենք անում ինչ որ պետք անենք ու գնում ենք մեր ձևով, մեր ապրելակերպով, սովորական մարդկանց պես, պետք չէ էսպես։ Մենք սովորական մարդիկ չենք, որ սովորական ապրենք։ Մենք արտասովոր մարդիկ ենք ու պետքա բարձրանանք դրա մեջ։ Գիտեք, Հիսուսը Հովհաննեսի 18:37-ում այսպիսի խոսքեր է ասում։ Երբ որ Պիղատոսի մոտ կանգնած էին ու ճշմարտության ու կյանքի այդ հարցերի մասին հարցադրում բարձրացրեց, Պիղատոսը ասեց նրան. «Ապա ուրեմն դու թագավոր ես», պատասխանեց Հիսուսը։ «Դու ես ասում, որ ես թագավոր եմ»։ Ինքը չի առարկում, չէ, ինչ ես ասում, ես ով եմ։ Ես թագավոր չեմ, ես մորթվող գառնուկ եմ։ Ինքը դες չպատասխանեց։ Ինքը ասեց ես դրա համար եմ ծնված։ Նա ասում է իր ով լինելու համար։ Դու պետքա քո ով լինելու հետ հաշվի նստես։ Եթե դու հաշվի չես նստում քո ով լինելու վրա, թափթփված կյանք ես ունենալու։ Անջատված կյանք ես ունենալու։ Քո համար կյանք ես ունենալու։ Բայց ոչ թե այն իրականության համար, որ Տերը նախատեսել է։ Ու Հիսուսը պատասխանում է այսպես ասում. «Դու ես ասում, որ ես թագավոր եմ։ Ես դրա համար եմ ծնվել եւ եկել աշխարհ, որ ճշմարտությանը վկայեմ։ Ամեն ով որ ճշմարտությունից է, իմ ձայնը լսում է», ասում է թագավորի առաջ։ Ինչի է Հիսուս այս բաները բարձրաձայնում, իր ով լինելու մասին ասում, որ ինձ ու քեզ հասկացնի։ Գիտեք, մի բան է, որ դու ասես ես թագավորական քահանայություն եմ, խոսքը ասելով։ Մի բան է, որ դու հաշվի նստես այդ ֆունկցիայի հետ։ Ինչ է նշանակում, որ թագավոր ես։ Թագավորը ֆունկցիա է, դա դիրք չի ուղղակի։ Թագավորը ֆունկցիա է։ Թագավորը պետքա պաշտպանի, պետքա իր երկիրը զարգացնի, բարձրացնի։ Թագավոր լինելը դա ֆունկցիա ունի։ Այդ դիրքը իր մեջ ֆունկցիայի մասին է խոսում, ավելի շատ քան թե դիրքի մասին։ Դիրքը քեզ ուղղակի հնարավորություն է տալիս, որ ֆունկցիան իրականացնես։ Երբ որ հանկարծ մարդը տարվում է թագավորության իրանց կոչումով, գիտեք ինչ ալնում, սաղ ուշադրություն ուզում են գրավեն իրանց վրա։ Ֆունկցիա չկա է։ Երբ որ դու Աստծո որդի ես, ուզում ես, որ սա քեզ վրա կենտրոնացնես, դու ֆունկցիան բաց ես թողելու։ Դու քո ֆունկցիան անգամ կանես, որ քո վրա ուշադրությունը բերես։ Այդ դեպքում դու Աստծո հետ չես աշխատում։ Այդ դեպքում մեկ ուրիշն է քեզի կառավարելու։
Դու պետք է ամեն բան անես, որ քո Տերը փառավորվի։ Ամեն բան անես, որ նա երևա այս աշխարհի մեջ։ Ինչու՞, որովհետև Հիսուս ամեն բան արեց, որ Հայրը երևա այս աշխարհի մեջ։ Ու տեսեք, երբ որ 12 խոսքը 12 եմ ասում, 12-րդ բանը ասեմ ձեզ։ Երբ որ Հիսուսը վերջում, հայտնության վերջի գլխում, 21-րդ գլխում, այսպիսի արտահայտություն անում։ Հովհաննեսը լսում արձանագրում ասում է. Ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը։ Ես ջրի կտամ ծարավին կյանքի ջրի աղբյուրից։ Այս ամբողջ ճոխության մեջ Հիսուսը գալիս է մի հատ կարևոր կետի, ասում է ես ջրի կտամ, ասում է կյանքի աղբյուրից, օգտվելու այդ հնարավորությունը։ Ով որ հաղթի, ամենը կժառանգի, եւ ես կլինեմ նրա Աստվածը, եւ նա կլինի, չի ասում իմ ծառան կամ իմ հետևորդը, ասում է իմ որդին կլինի։ Փաստորեն այդ ամբողջ process-ը ինքը պետք է հասնի դեռևս այդ ճոխությանը։ Դու այսօր որդի ես, քո ով լինելը շատ կարևոր է, որ դու բաց չթողես։ Գիտեք, երբ որ Հիսուս ասում է, դու երկրի աղն ես, սիրելիներ, նշանակում է, որ մենք ինչ պետք է անենք, մենք համ տվող մարդիկ պետք է լինենք, մենք մեր շուրջը համ պետք է տանք, մեր տների մեջ համ պետք է տանք, մենք չպետք է այն փնթփնթացող մարդկանց պես լինենք, տրտնջացող, դժգոհող մարդկանց պես, դուք համ պետք է տաք։ Երբ որ ասում է աղը, երբ որ կորցնում է իր նշանակությունը, ուշադիր եղեք։ Ուզում եմ, որ մի բան հասկանաք։ Երբ ենք մենք կորցնում մեր նշանակությունը, երբ որ կորցնում ենք մեր ֆունկցիան, երբ որ դադարում ենք համ տալուց, ասում է, եթե աղը անհաման է, ինչով կաղանվի, այլևս ոչինչի պետք չի։ Միայն թե դուրս կգցվի եւ մարդկանցից ոտնակող կլինի։ Այսինքն շատ մեծահասակներ են զգում իրանց կյանքի ընթացքի մեջ, որովհետև իրանց ֆունկցիան փոխել են վիրավորանքներով, հիասթափություններով, ուզում են իրանց հիասթափությունը առաջ տանեն, դա չի օգնի ձեզ։ Դուք ձեր համը մի փոխեք ուրիշ բաներով։ Դուք անհամության համար չեք, դուք համ տալու համար եք։ Ձեր ով լինելը համ տալու համար է։ Ձեր տներում, երբ որ դուք հանկարծ ձեզ անպիտան եք զգում, պատճառներից մեկ գիտեք որն է, որ դուք մոռացել եք ով եք դուք։ Երբ որ ասում եք մեզի ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, դուք մոռացել եք ով եք դուք։ Ախար ձեզ չպետք է ուշադրություն դարձնեն։ Դուք պետք է ուշադրություն դարձնեք։ Դուք ձեր ֆունկցիան մի կանգնեցրեք։ Ձեր ով լինելը չպետք է կանգնի, թանկագիներ։ Դուք ով լինելու ձեր կոչումը պետք է մինչև վերջ տանեք, մինչև վերջի պահը, ոնց որ Հակոբը կանգնավ իր վերջի պահի մեջ։ Ինքը հենվա, որովհետև արդեն ուժ չուներ իր մեջ։ Հենվել է իր գավազանի վրա ու օրհնում է սերունդները։ Նա մինչև վերջ պահանջված մարդ մնաց։ Ինչու՞։ Որովհետև մինչև վերջ իր ով լինելու չշեղվեց, նրա ով լինել որոշեց, որ նա մինչև վերջ գնա։ Քո ով լինելուց մի թեքվի, քո ով լինելը որոշում է ինչպես մայր, ինչպես հայր, ինչպես ծառայող, ինչպես հովիվ, ինչպես ավագ եղբայր, ինչպես տղամարդ, ինչպես ամուսին, ինչպես տանկին, քո ով լինելը որոշում է, թե դու ինչ պետք է անես այս աշխարհում։ Քո ով լինելը չի որոշում, թե քեզի ինչ պատիվ պետք է տան։ Քո ով լինելը որոշում է, թե դու ինչ պետք է անես։ Պատիվը կգա, դու մի անհանգստացի դրա համար։ Պատիվը կգա, դու մենակ մտածի ով ես դու, ով ես դու, ով ես դու, ով ես դու։ Ինչ կա Հիսուսի մեջ քո համար, ով ես դու։ Ինչ է Հիսուսը քո համար պատրաստել, ով ես դու Հիսուսի մեջ։ Դու դրա մեջ մնա, դրան համապատասխան սկսի բարձրանալ, որտեղ Աստված դրա միջոցով շատ-շատերի փրկությունն է մեջ բերելու։ Գիտեք, իմ սիրտը ինչից է ամենաշատ անհանգստանում, երբ որ մտածում եմ ձեր մասին, նավանդես վերջի ժամանակներում։ Գիտեք, իմ սիրտը ավելի շատ անհանգստանում է սրա համար, որ երբ որ դուք նայում եք այս աշխարհին, բայց ոչ թե ինչպես լույս լինելու համար, որ մեկին փրկեք, այլ նայում եք այս աշխարհին, որ իրանցից մեկի պես դառնաք։ Այսօր իմ սրտին շատ տխրություն է տալի։ Ու ես հասկանում եմ, որ դա իմ սրտի տխրությունը չի։ Դա հասկանում եմ, որ Աստծո սրտի տխրությունն է այդպես բացվում։ Մենք նայում ենք այս աշխարհին, ուզում ենք ամեն ինչ ունենանք, բայց հետաքրքրված չենք այն փրկության գործով։ Բացենք թողում ինչ-որ մի կարևոր բան։ Մեր ով լինելը այս աշխարհում չի։ Մեր ով լինելը երկնքի հետ է կապված։ Մենք չենք կարող ապրենք այս ժամանավոր կյանքը ամեն ինչ ձեռք բերենք, հետո էլ մեր անձերը կորցնենք։ Այսօր շատ-շատեր ընկել են այդ ծուղակը, Տերը ուզում է, որ դուք ետ դառնաք, ձեր ով լինելուն։ Մարդիկ հենց իրանց ով լինելը կորցնում են,
իրանք վերջի վտանգավոր անշնորհքության էլ պատրաստ են դառնում։ Մի բան էլ ասեմ, երբ որ ինքը ասում է, դուք ոչ միայն աղ եք, լույս եք, որ պետք է արագ շարժվեք, որովհետև պետք է համ տաք։ Հիսուս ասում է, դուք նաև իմ անուշահոտ բուրմունքն եք այս աշխարհի մեջ։ Երբ որ երկրորդ Կորինթացիների մեջ կարդում ենք, որ ինքը բարձրաձայնում է Պողոսի միջոցով, շատ կարևոր բան է ասում մեզ։ Նա ասում է, որ իր գիտության հոտը, երկրորդ գլուխ 14-16 խոսքերը, ասում է, իր գիտության հոտը մեզանով հայտնվում է ամեն տեղ, սկսած մեր տներից։ Իր գիտության հոտը, գիտությունը ստե ճանաչողությունը, այսինքն Քրիստոսի ով լինելու հոտը մեր ով լինելու միջոցով է բացվում այս աշխարհի մեջ։ Եթե իմ ով լինելը իր հետ չի, նշանակում է ես մեկ ուրիշին եմ բացելու այս աշխարհի մեջ։ Չէ ուզենա, որ չարին բացել այս աշխարհի մեջ։ Չէ ուզենա, որ մարդիկ հանկարծ պատճառ լինի իմ միջոցով ավելի շատ հանդիպեն իմ հին մարդուն, քան թե այն նոր մարդուն։ Չէ ուզենա։ Չէ ուզենա, որ ինչ-որ մեկ իմ հին մարդուն հանդիպի։ Չէ ուզենա այդ բանը։ Շատ էս մեկ-մեկն ենք պահում մեզի, որ ասես թե հին մարդը նորից հարությունը առե, ու ասում ես, լավ, այս մարդն չի պետք է սենց լինի։ Թանկագիներ, մի արթնացրեք հին մարդուն։ Հին մարդը շատ վտանգավոր է։ Հին մարդը շատ նեղացկոտ մեկն է։ Հին մարդը շատ կծող մեկն է, շատ վնասող մեկն է։ Հին մարդը ինքը քեզ բարի բանի չի բերի։ Հին մարդը ընդհակառակը քեզի ավելի ու ավելի կործանման է տանում։ Պետք չի քո հին մարդը բարձրանա։ Դու նոր մարդ ես Քրիստոսով։ Քո ով լինելու մասին ենք մտածում։ Քո ով լինելը շատ կարևոր է, որտեղ անուշահոտությունը քո միջոցով սկսում է բացվել։ Գիտեք, մենք եթե չգնանք այս մարդկանց արյունը մեզանից է Տերը պահանջելու։ Եթե մենք չգանք ստե Քրիստոսի անուշահոտ հոտով, մեկի համար էդի կյանք կլինի, մեկի համար էդի մահ կլինի։ Մենք գիտեք ինչի չենք ուզում այդ հանգ այդ բանը անենք։ Պատճառներից մեկ ասեմ էլի ձեզ։ Պատճառը նա է, որովհետև մենք բավոր իրան ասեմ չլսի, հետո էդի պատճառը լինի, որ ինքը դժոխք կեթա, էդի քո գործը չի։ Դու իր անուշահոտությունը հասցրա ամենտեղ։ Դու պետքա բերես այդ բանը։ Եթե չես բերում, վնասաբեր բան է սկսում տեղի ունենալ։ Թանկագիներ, խոսքը շատ հստակորեն ասում է, որ մենք նոր ստեղծվածներ ենք։ Ով ենք մենք։ Նոր ստեղծվածներ։ Նոր ստեղծվածներ։ Դու նոր արարած ես, նոր կյանքի մարդ ես։ Այդ նոր կյանքի թեման պետքա քո միջոցով ակտիվանա Հիսուսի անունով։ Խնդրեմ, որ փառաբանողներ կան։ Հալելույա։ Ով ես դու։ Խնդրում եմ, պետք է մտածենք սրա մասին։ Ով ես դու։ Ով ես դու։ Մի մտածի քո մարդկային տեսանկյունով։ Դու մտածի ով ես դու։ Երբ որ դու քո ով լինելու մասին սկսես մտածել, բաները կսկսեն փոխվել։ Հիսուսը բերում ամենակարևոր կետին։ Երկրորդ Կորինթացի 5:18-ից 21 խոսքերում ասում է հետևյալը. Բայց այն ամենը Աստվածանից է, որ մեզ իր հետ հաշտեցրեց Հիսուս Քրիստոսի ձեռով, եւ մեզ հաշտության պաշտոն տվեց։ Թող ամեն մեկ ասի, ես հաշտության պաշտոն ունեմ։ Ինչ թանկ պարգևա տրված մեզ, հաշտության պաշտոն ունենք։ Մենք այս ֆունկցիան չպետք է թողենք։ Որտեղ որ դուք գաք, դուք հաշտություն պետք է բերեք։ Որտեղ դուք գաք, դուք հաշտություն պետք է բերեք։ Իսկ այս աշխարհը անհաշտության մեջ է, բայց Աստված իրանց համար հաշտություն ունի։ Եկեղեցին պետք է հաշտության այս պաշտոնը չթողի իր ձեռքից։ Մենք հաշտության մարդիկ ենք, մենք անհաշտության մարդիկ չենք։ Սիրելի եկեղեցի, մենք բոլորս հաշտության պաշտոն ունենք։ Ասա, ես հաշտության պաշտոն ունեմ։ Ես կանչված եմ հաշտություն բերելու։ Ես իմ համար չեմ։ Ես հաշտության պաշտոն մարդ եմ։ Ու հետո շարունակություն ասում է, որովհետև Աստված Քրիստոսում, որ աշխարհը հաշտեցրեց իր հետ, նրանց հանցանքները չհամարեց նրանց եւ հաշտության խոսքը մեր միջում դրեց։ Ով ես դու։ Ով ես դու, որ քննադատես այս աշխարհին։ Ով ես դու։ Դու պետք է իմանաս ով ես դու։ Մի մնա դրա մեջ։
Դու պետք է իմանաս, Հիսուս ասում է, ինքը իրանց հանցանքները բոլոր ներել է, ով ես դու։ Դու հաշտություն բերող մարդ ես։ Դու մի փոխի քո կոչումը, մի թեքվի ուրիշ բաների մեջ։ Ես ասեմ ձեզ, եկեղեցին դադարել է, գիտեք ինչ անել, վկայելը, ինչու է դադարել, որտեվ շատ է քննադատում։ Շատ են քննադատում բոլորին։ Թանկագինես դադարեք, դուք ձեր ով լինելը պետք է հասկանաք։ Հիսուս ինչ է ասում։ Որտեվ Աստված Քրիստոսում, որ աշխարհը հաշտեցրել է իր հետ, նրանց հանցանքները չհամարեց նրանց եւ հաշտության խոսքա դրել մեր մեջ։ Ինչ ես դու խոսում քո շրջապատի մեջ։ Այս մեկը սենց է, այն մեկը նենց է, այն մեկը սենց է, այն մեկը նենց է։ Ինչ ես խոսում։ Ով ես դու։ Խնդրում եմ դարձեք դեպի ձեր ով լինելը, դարձեք դեպի ձեր կոչումը, նա հաշտության խոսքն է դրել մեր մեջ, որ մենք այդ մարդկանց հաշտության բերենք, որ իրանք չգնան իրանց այդ չար ճանապարհների մեջ, չմնան այդ վիճակների մեջ, թանկագիններ, ու գիտեք ամենազարմանալի խոսքը սրանով կավարտեմ, նայեք ինչ ասում, որ հաշտության խոսքը մեր մեջ դրել է, արդ Քրիստոսի կողմից պատգամավորություն ենք անում, իբրև թե Աստված է հորդորում մեզանով։ Աղաչում ենք Քրիստոսի տեղը, հաշտվեցեք Աստծո հետ։ Հաշտվեցեք Աստծո հետ։ Եկեղեցի հաշտվի Աստծո հետ։ Ամեն որդիներ ու դուստրեր հաշտվեք Աստծո հետ։ Հաշտվեք Աստծո հետ, որ կարողանաք այս աշխարհի հաշտությունը ակտիվացնեք։ Շատ անհաշտ վիճակ կա շատերի սրտում։ Տեր ուզում է դա փոխի։ Մեր պատգամավորությունը այս աշխարհի մարդկանց կողմից չի։ Մեր պատգամավորությունը Հիսուսից է մեզ տրված։ Մենք ասես մեկի անունից խոսացող ենք։ Պատգամավոր լինելը նույնպես դա ֆունկցիա է։ Մենք խոսք ունենք մեր սրտերի մեջ այս աշխարհի համար, որ հաշտություն խոսենք։ Անհաշտությունը շատ է մեր շուրջը։ Գիտեք ինչի է շատ, որտեվ եկեղեցին դադարել է հաշտության մասին խոսալ։ Եթե եկեղեցին չի վազում դեպի հաշտություն, եկեղեցին ավելի շատ ուզում է անհաշտ մթնոլորտ։ Սիրելիներ, չեմ ուզում, որ եկեղեցին լինի այս բանի մեջ։ Մենք բոլորս ավելի շատ անհաշտություն ունենք մեր սրտում, քան թե հաշտություն։ Տեր ուզում է, որ մեր վրայից թոթափենք ամեն օտար բաները։ Քո ներսում պետք չի, որ անհաշտությունը մնա երկարաժամկետ։ Դու հաշտության խոսք ունես քո սրտում, խոսի դրա մասին։ Ուրիշ բաներ մի խոսի, ուրիշ բաներ մի ակտիվացրա, դու հաշտության խոսքը տարածի, որտեվ դա է, որ փրկությունա բերելու, դա է, որ շատերի սրտերը դարձնելու է դեպի Տերը։ Ամեն, ամեն։ Հավատում եմ ինչ որ բան վերցնում եք ձեզ համար, եկեք բարձրանանք։ Իմ սրտի փափագն է, որ մենք իրականում մեր ով լինելը լավ ընկալենք, որտեղ մեր ով լինելը ուղղակիորեն կապ ունի Հիսուսի ով լինելու հետ։ Հիսուս ասեց ով է ինքը, ու դրանով ուզում է քեզ հասկացնի, ով ես դու, ինչ պետք է անես դու, ինչի համար կանչված ես դու։ Եկեք փակենք մեր աչքերը, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը։ Դու կարող Տիրոջ առաջ ելնեք, եթե իրականում ձեր ով լինելը ավելի շատ հին մարդու բնավորություն է բացես աշխարհի մեջ, կարաս Աստծուց ներողություն խնդրես, Տիրոջ ներկայությունը ստեղ է, իսկ ուզում եմ, որ դու ասես Տեր ինձ գործածի քո ուզած կերպով, ես ուզում եմ այ հենց այդ ով լինելը, որտեվ ես քո մեջ կյանք ունեմ, ես հաշտության մարդ եմ, ես խաղաղության մարդ եմ, ես հաց տվող մարդ եմ, ես բաց դուռ եմ ինչ որ մեկի համար, ես օգնության ձեռք եմ ինչ որ մեկի համար, ես լույս եմ, որ շատ արագ եմ շարժվում, ես աղ եմ, որ շատ մեծ համ եմ տալի ու չեմ թողում пассив խոնավության մեջ, որ անպիտան կորի գնա։ Ես չեմ ուզում իմ ժամանակը կորցնեմ, որտեղ մենք երկարաժամկետ չենք, բոլորս էլ գնացող ենք։ Ուշ թելնի, թե շուտ լինի, սա չի կենտրոնականը, քո ով լինելն է կենտրոնականը։ Քո այն ժամանակի համար կռիվ մի տուր ստե երկար ապրելու, դու կռիվ տուր, որ քո ով լինելով դու գործես, որտեղ սա է այն կարևոր պահը, որ դու պետք է ակտիվացնես, Տեր Հիսուս։ Մենք շնորհակալություն ենք հայտնում քո ներկայության համար։ Մենք մեր սիրտը ուղղում ենք դեպի քեզ։ Օգնի, որ մենք իրականում հասկանանք ով ենք մենք քո մեջ։ Օգնի, որ մենք հասկանանք, թե ինչի համար դու քո ով լինելը այդպես բացեցիր։
Դու պատահական չի, որ ասել ես ես եմ հացը, ու դու քո եկեղեցուն անգամ այդպես հասկացնում ես, որ քո եկեղեցին հենց այդ հացն է այս աշխարհի մեջ, որ քո եկեղեցու միջոցով պետքա քո հացը հասնի շատերին, որ դու բաց դուռ ես ու քո եկեղեցին պետք է այդ բաց դուռը լինի շատ մարդկանց համար, որ նրանք տեղ գտնեն քո տան մեջ, որ նրանք փրկություն գտնեն։ Քո եկեղեցին այդ լույսն է, որ արագ շարժվում է եւ հասնում է ամեն տեղ, որ խավարի մեջ նստողներին փրկի։ Շնորհակալություն ենք հայտնում, որ դու այն բարի հովիվն ես եւ քո եկեղեցին ասես այդ հովվական խնամակալությունն է տարածում ամբողջ այս քաղաքի վրա, գյուղերի վրա, երկրի վրա, ազգերի վրա։ Շնորհակալություն ենք հայտնում, շնորհակալություն ենք հայտնում, որ դու այն բժիշկն ես, եւ քո եկեղեցին այդ բժիշկն է, քո բժշկությունն է հասցնում ամեն հիվանդներին, որտեղ առողջները բժշկի կարիք չունեն, բայց հիվանդները շատ կան մեր շուրջը, որ հիասթափված, վիրավորված են։ Տեր, քո եկեղեցին այդ հաշտության պաշտոնը իրականացնողն է, ու ամեն հավատացյալները նրանք իրանց մեջ հաշտության խոսք ունեն, որտեվ դու ես այդ հաշտության խոսքը յուրաքանչյուրի մեջ, թող ամեն մեկը իր ով լինելու մեջ բարձրանա, որովհետև իր ով լինելը քո մեջ հենց բացում է այդ ֆունկցիան, որ յուրաքանչյուրը կարողանա հաշտության մարդ դառնա, խաղաղության մարդ դառնա, որտեվ քեզանց խաղաղություն էր գալիս, քեզանց զարմանալի օգնություն ու փրկություն էր գալի, ու դա գալիս է մինչև հիմա քո եկեղեցու միջոցով այս աշխարհի մեջ, Տեր, թող քո եկեղեցին իր ֆունկցիան չկորցնի, թող քո եկեղեցին ավելի ու ավելի բացվի այդ ամեն ֆունկցիաների համար, որ բաց դուռը լինի, հովիվ լինի, լույս լինի, աղ լինի, խաղաղություն լինի, կյանք լինի, սկիզբ եւ վերջ լինի շատերի համար։ Տեր Հիսուս, մենք օրհնում ենք յուրաքանչյուրի կյանքը եւ հենց հիմա թոթափում ենք մեր վրայից ամեն տեսակի օտար բեռներ։ Թող եկեղեցու խոսքը չփոխվի, այլ ընդհակառակ այդ հաշտության խոսքը ավելի ու ավելի տարածվի այս աշխարհի մեջ, որ շատ մարդիկ նրանք խավարից դառնան դեպի քո լույսը։ Սուրբ Աստված, թող քո սթափության իրականությունը վերցնի մեր սիրտը, մեր միտքը, մեր կյանքը, մեր յուրաքանչյուրի սընթացքը, արձակում ենք այդ օգնությունը, օրհնությունը յուրաքանչյուրի մեջ եւ յուրաքանչյուրի միջոցով։ Մենք կյանք ենք խոսում։ Թող քո եկեղեցին այդ հաց տվող ժողովուրդը դառնա այս աշխարհի սովածներին, որտեղ այս աշխարհում շատ սովածներ կան։ Եվ ոչ թե ֆիզիկական սովածներ, այլ իրականում քո խոսքի սովածներ շատ կան։ Տեր օգնի, որ մենք այդ ֆոկուսը բաց չթողենք, այդ ֆունկցիան բաց չթողենք, կերակրելու այս աշխարհին, հասնելու այս աշխարհին, գտնելու ու փրկելու, ոնց որ դու անում ես դա, ու դա տվել ես, այդ խոսքը դրել ես քո եկեղեցու մեջ, քո ժողովրդի մեջ, քո որդիների ու դուստրերի մեջ, որ քո որդիներն ու դուստրերը հենց այդ լույսը լինեն այս աշխարհի մեջ։ Օրհնում ենք քեզ ու փառաբանում ենք քեզ։ Քո անունը թող մեր մեջ ու մեր միջոցով փառավորվի։ Հենց հիմա խնդրում եմ նաև որ քո բժշկարար զորությունը անցնի ամեն մեկի մարմնի միջով, որ ամեն մի տկարություն հենց հիմա արգելում եմ յուրաքանչյուրի միջից որ հեռանա։ Տեր ջան, շնորհակալ ենք, որ դու մեր բժիշկն ես, ու ես հենց հիմա սաստում եմ ամեն մի հիվանդությանը, ամեն մի տկարությանը, հրամայում եմ որ հեռանա յուրաքանչյուրի մարմնից, ամեն մի բեռ ու ծանրություն, որը Աստծուց չի, ես քանդում եմ յուրաքանչյուրի վրայից հենց հիմա Հիսուսի անունով։ Տեր, թող քո կյանքի զորությունը հենց հիմա դուրս մղի յուրաքանչյուրի ներսից ամեն մի թուլություն, ամեն մի տկարություն, ամեն մի օտար բաներ, հրամայում ենք որ հենց հիմա հեռանա Հիսուսի զորավոր անունով։ Տեր Հիսուս, շնորհակալություն ենք հայտնում, որ որտեղ դու ներկա ես, այնտեղ խավար անելիք չունի, որտեղ քո լույսը ցրում ամեն խավարը, քո ձայնը իր ազդեցությունով թող բացվի ամեն մեկի ներսում, որ բաներ փոխվեն, որ կյանքը փոխվի, որ իրավիճակները փոխվեն, որ հանգամանքները փոխվեն, որտեղ քո կյանքի, քո ձայնի զորությունից դու շատ բաներ ես փոխվում։ Թող ամեն մեկը տեսնի, որ դու իրանց ներսում զորավոր ես եւ իրանց հարցերը նույն ձևով չի մնալու, այլ փոխվելու է Փառքից փառք, զորությունից զորություն, մենք հենց հիմա հռչակում ենք Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։